Փաշինյանն ապրիլի 1-ից թոշակները բարձրացրեց մինչև 10 000 դրամով։ Ի՞նչ եք կարծում, դա ինչ-որ կապ ունի գալիք ընտրությունների հետ։ Մեծ խաբեություն է, այդ թոշակ, այդ թուրափը, որ գցել են, դա խաբեություն աստիճան։ Ես կարամ տնտեսագիտական լեզվով այդ ամեն ինչը հիմնավորել։ Մի խորհուրդ տամ, գնա դու արա իմ ասածը։ 600 000 թոշակառու կա, գնա բազմապատկի տա 10 000-ով, գումարը որ ստանաս, համադրի հնարավոր օպերացիաների քանակի արժեքի հետ։ Նոր կտենաս, որ թուլափ գցել է, որ խաբի։ Ինչի՞ հիմա բարձրացած, գալիք ընտրության հետ կապ ունի։ Անպայման, բա ո՞նց։ Բա ինչի՞ է հունվար, դեկտեմբերին ասում, փող չկա։ Ու վդրուգ փողը գոյացավ, որտե՞ղ է գոյացավ։ Ահ, որ բարձրացել է, մեջն ինչ կա։ Ինչի՞։ Այնքան թանկացել ա եղածը, որ թող բարձրանալը հեչ բան ա։ Հենց որ ուզում ա ես իմ քանս էլ դառնամ, մինչև չէժանանա ոչ մի բանը, թոշակը նշանակություն չունի։ 47 000 դրամը ինչ թոշակ ա։ Դե ասա, 10 էլ թող բարձրանա։ Դե հետո բան չի, ազիզ ջան, թող նորմալ բան անեն, նայեն ժողովրդին, այդ թանկությունները, այդ ինչ ա միսը, ինչ ա իրանի ներկայացնում 5000 դրամ ա դառել, հա, կամ էս ստից ձուն, որ կոտրում ես լխկած, այդ 70, 80, դա բան չի էլի։ Մեր ղեկավարությունը պետք ա դրան նայի, ոչ թե թոշակի բարձրացնելուն, դա եղած չեղածի հաշիվ ա։ Ինչի՞ հիմա բարձրացրեց, գալիք ընտրության հետ կապ ուներ։ Ես ինչ գիտեմ, երևի էլի։ Մինչև մի լավ բան չանեն իրանք, չեն սպասի ոչ մի բանի, բայց դե դա կապ չունի ընտրության հետ։ Մենք մեր ուղեղն ունենք, մեր ամեն ինչը հասկանում ենք, ինչ ինչոց ա։ Գրում ես։ Հետո դա ինչ է։ Այսինքն գներն այնքան թանկ են, այդ չի բավարարում։ Մենակ է չէ, դա որ գներն ա թանկացել։ Հետո շատ դժգոհ ենք այս կառավարությունից էլ, այս ղեկավարությունից էլ։ Ինչի՞ հիմա բարձրացրեց, գալիք ընտրության հետ կապ ուներ։ Այո, ընտրակաշառք ա։ Հույսով, որ թոշակառուները կտան, և շատերը կտան, մանավանդ Վանաձորում։ Որտեղ չեն հասկանում, ինչ ա կատարվում։ Իմ մտածածով, այո։ Ինչ ա ուզում ասի։ Չգիտեմ։ Իրա գլուխը մի քիչ շատ ա խառը։ Ոնց մտածում ա, այդ ձև էլ շարժվում ա, էլի։ Չեմ կարա ճիշտն ասած ասեմ, բայց մտածում եմ, որ հա։ Եթե 15 օր առաջ ինքը, 20 օր առաջ ասում ա, որ 10 000-ը ինչ պետք ա անեն և այլ, և այլը, հետո պայտակ հիշում ա, որ դեմը ընտրություն կա ու բարձրացնում ա։ Դե մի ով ոնց կհասկանա։ Իմ մտածածով այդ ձև ա։ Չի բարձրացրել։ Այդ վարչապետը սողում ա թոշակառուների առաջ այդ 10 000-ի համար, որ իրան ընտրեն։ Եթե ավելացրել են, մյուս կողմից էլ լրիվ մթերքը թանկացրել են։ Ամեն ինչը։ Ես ջան, մի խոսացնի, կարող է ուրիշ բան էլ ասեմ։ Չէ, ուրիշ բան պետք չի։ Եթերային բաներ պետք է ասեն, բայց դե Եթերային ինչ չեք մտածում կարա։ եք, այն ասեք։ Լավ, ինչու հիմա բարձրացրել, գալիք ընտրության Այնքան հետ բան, կապ ունի։ այնքան բան ունեմ ասելու, բայց եթերային չի։ Գնա։ Գալիք ընտրության հետ կապ ունի այս թոշակի բարձրացումը։ Դու չգիտես։ Չգիտես դու։ Դե չգիտեմ էլի, որ հարցնում եմ։ 8 տարում մի անգամ բարձրացրեց, ոչ մի։ 10 000 ստացել եք։ Այո։ Գոհ եք։ Ոչ։ Ինչու՞։ Որտով ահա որ գներին։ Բայց Հենց որ այդ 10 000-ի աճյունքը չզգացին։ Հլա դեռ չբարձրացած արդեն գները թռել էին։ Եթե ձուն, պետական ձուն 100 դրամ այն չի մասին խոսում։ Բայց ինչի՞ հիմա բարձրացրեց, գալիք ընտրության հետ կապ ունի։ Իհարկե։ Իհարկե։ Բա Նիկոլին ոնց ոգևորեն։ Չտեսաք Եվրոպայից եկան, մեկը մի լեզուն չբացեց, մի բան ասեր, ասեին գերիներ ունենք, ասեին այս մարդիկ իրանց տունը տեղը հարստությունը թողել են։ Ոչ մեկը, բերանները բոլորը ջուր էին լցել, Ռուսաստանին էին քարկոծում, գնացեք ձեր երկրներին քարկոծեք։ Իհարկե ունի։ Շատ լավ էլ ունի։ Թոշակառուներին ուզում ա իրա կողմը քաշի։ Կարողանում ա, թող կարողանա։ Չի կարողանա, ինքը գիտի։ Մենք այդքան էլ այդ փողի հետևից չենք ընկնում։ Մենք ուզում ենք կարգին, խելքը գլխին պետություն դառնանք։ Մեր էս երեխեքը, մանդր-մունդր երեխեքը, ես վախենում եմ, թե վաղը ինչ են դառնալու։ Որովհետև քեզ ասած մենք մեզ տանում են դեպի թուրքացում։